1990 թվականից լուծվում է մեր վարժարանի շենքի հարցը, ու այդպես էլ չի լուծվում։ Քայլ կատարեց մարզբետարանը քոնե տուալետի հարցը լուծելու, այդ հարցն էլ մնաց օդի մեջ։ Ակադեմիական վարժարանը Գյումրու 19-րդ դպրոց է տեղափոխվել 2004 թվականին Շիրակի մարզպետի որոշմամբ։ 8 դասասենյակ է հատկացվել վարժարանին, որոնցում 4-ից կազմակերպվել է ուսումնական գործընթացը։ Մեր վարժարանը, որը վարկանիշային ցուցակով հանրապետությունում զբաղեցնում է երկրորդ տեղը, մարզում առաջին տեղը, ի վերջո իր 33 հոկանոց կոլեկտիվով, 350 աշակերտներով իրավունք ունի այս ազատ ու անկախ երկրում հանուն, որի մենք ծառայում ենք, մեր քրդինքի յուրաքանչյուր կաթիլով։ Ի վերջո մենք իրավունք ունենք մեր աշխատանքային տարածքը ունենալու, թե ոչ։ 19-րդ դպրոցի տնօրինությունը վճռական է, տրամադրված աշակերտների թիվն ավելացել է, դասասենյակներ են պետք։ Նաև նախակրթարան են ուզում հիմնել այս տարի, ուստի որոշվել է ակադեմիական վարժարանը 19-րդ հիմնական դպրոցից հանել։ Իրավունքը տրված է բանավոր պարոն Մինասյանի կողմից Տիգին Մեսրոպյանին։ Տիգին Մեսրոպյանը խոնարհաբար ասաց, որ պարոն Մինասյանի հրահանգը քննադատության ենթակա չէ։ Հիմա մենք էլ ոչինչ չենք քննադատում, մենք պարզապես ուզում ենք նորմալ աշխատանքային պայմաններ կամ աննորմալ կոնե այս տիպի։ Ամեն ինչ օրենքով է, ամեն ինչը որոշումով է, բայց որոշումը գրավոր տեսքով ցանկացած վայրկյան հնարավոր է, որ արդեն կհասնի մեզ։ Այսինքն գրավոր որոշումն ըստ 19-րդ դպրոցի ներկայացուցիչի իրենք դեռ չունեն, սա չի խանգարել, սակայն, որ ինչպես պնդում է ակադեմիական վարժարանի մանկավարժը, իրենց դուրս հրավիրեն տարածքից։ Ընդհանուր մի հատ ֆաներայս թուրքա 19-րդ ու մեր դպրոցների միջև։ Ես 3 ժամ հերթապահում էի, որովհետև Տիգին Մեսրոպյանը ուզում էր աշխատանքները սկսել։ Քանդելու։ Մենք ընդամենը բացել ենք դուռը, որը պատկանում է մեր դպրոցին, իսկ ծրագիրը ուժի մեջ է, կարող է ցանկացած վայրկյան արդեն հաստատվի։ Գյումրու ակադեմիական վարժարանին առաջարկվում է տեղափոխվել 17-րդ դպրոցի շենք, մանկավարժները դժգոհ են առաջարկից։ 17 դպրոցը, որը մեզ առաջարկում են, ավելի վատ պայմանները, չաշխատած այդտեղ պետք է իրականացնել շինարարական աշխատանքներ եւ այլն, որի համար պետք է ասեմ ժամանակ չկա։ Սեպտեմբերի 1-ին սկսում են դասեր եւ այսօր կարծես թե ուսումնական տարվա ուրեմն նախորդային կանգնած են փաստի արջև։ Ստեղծված իրավիճակում խնդիր չի տեսնում Շիրակի մարզպետարանի կրթության վարչության պետ Սահակ Մինասյանը։ Ակադեմիական վարժարանը ըստ նրա 17-րդ դպրոցում կկարողանա գործել առավել լավ պայմաններում։ Այդ դպրոցը գտնվում է նույն վայրում, որտեղ 19-րդն է։ Նրանից ա թերբեռնված է, այսինքն ակադեմիական վարժարանն այնտեղ կկարողանա առավել լավ պայմաններում եւ ազատ գործել։ Կարգի ամեն ինչ, որ առանց կրթական գործընթացի դյուզն աշխատարման ամեն ինչ ընդանա հարթ եւ հանգիստ։ Այսօր աշխատում են 7 դասասենյակում, որը դարձել են 11-ի, թիվ 17 դպրոցում կա 14 գումարած եւս 7 ստեղծելու պայմաններ։ Մենք պարտավոր ենք աշակերտին եւ մանկավարժին տալ կահավորված նվազագույն պայմաններով դասասենյակ։ Մենք տալիս ենք համաձայն չլինելու խնդիրն արդեն, եթե աշխարհագրական տեղաբաշխումը դրոդի չի փոխում, այլ քննարկման առարկա լինել չի կարող։ Վերջնական որոշումը կլինի սեպտեմբերի 1-ին, թե ակադեմիական վարժարանը որտեղ կգործի այս պահին հստակ չէ։ 33 մանկավարժ ակադեմիայում դասավանդող 1.5 տասնյակից ավելի գիտությունների տեխնացու եւ 350 աշակերտ սպասում է հստակ պատասխանի։ Արմենու Հիմինասյան, Խանովանիսյան, Գյումրիից էպիկենտրոնի համար։